Մարտի 31-ին Ուկրաինայում կայանալիք նահագահական ընտրությունների առաջին փուլի ամենահավանական հաղթողը կատակերգու դերասան Վլադիմիր Զելենսկին է։ Դա են վկայում օրերս Կիևում հրապարակված սոցիոլոգիական հետազոտության արդյունքները։ Կիևում գործող սոցիոլոգիական և մարքեթինգային հետազոտությունների սոցիս կենտրոնի կողմից մարտի 5-ից 10 Ուկրաինայի բոլոր մարզերում անցկացված հարցման համաձայն ընտրողների ավելի քան 20%-ը մարտի 31-ին քվեարկելու է քաղաքական որևէ փորձառություն չունեցող Վլադիմիր Զելենսկին կոգտին։ Օրենսդիր և գործադիր մարմիններում երբեք որևէ պաշտոն չզբաղեցրած թաղամաս 95 երգիծական նախագծի ղեկավար, մի շարք կատակերգությունների պրոդյուսեր և գլխավոր դերակատար 41-ամյա Զելենսկին նախագահի պաշտոնում առաջադրվելու իր մտադրության մասին հայտարարեց ամանորի գիշերը։ Ուկրաինայում գործող առաջատար սոցիոլոգիական ծառայությունների հրապարակած տվյալներից դատելով, այդ օրվանից ի վեր Զելենսկու վարկանիշն անշեղորեն աճում է։ Սոցիսի տվյալներով վերջին մեկ ամսում Զելենսկու վարկանիշն աճել է շուրջ 4%-ով։ Այդ հարցման համաձայն Ուկրաինայի գործող նախագահ Պյոտր Պորոշենկոն նախագահի պաշտոնում առաջադրված 39 թեկնածուների թվում երկրորդն է։ Նրա օգտին պատրաստ է քվեարկել ուկրաինացի ընտրողների շուրջ 13%-ը։ Համակիրների թվով երրորդը նախկին վարչապետ Յուլիա Տիմոշենկոն է, ում օգտին ըստ սոցիսի պատրաստ է քվեարկել ուկրաինացի ընտրողների 11%-ը։ Ուշագրավ է սակայն, որ ուկրաինացի քվեարկողների մի զգալի մասը վստահ չէ, որ ընտրարշավի առաջատարը կարողանա ի վերջո զբաղեցնել երկրի նախագահի պաշտոնը։ Սոցիս կենտրոնի անցկացրած հարցման մասնակիցների 23%-ը նշել է, որ միևնույնը վերընտրվելու է Պյոտր Պորոշենկոն։ Զելենսկու հաղթանակին հավատում է ուկրաինացի ընտրողների միայն 19%-ը, իսկ Տիմոշենկոյի հաջողության հավանականությունը 13%-ը։ Նախորդ շաբաթ անցկացված հարցման ընթացքում սոցիս կենտրոնի մասնագետները նաև փորձել են պարզել, որոնք են Ուկրաինայի առջև ծառացած առանցքային խնդիրներ ըստ շարքային ընտրողների։ Ուկրաինացիների 61%-ի համոզմամբ գլխավոր խնդիրը, որին բախվում է երկիրը, Դոնբասում ընթացող պատերազմն է։ Ուկրաինացիների կեսից ավելին նաև որպես կարևորագույն խնդիրներ նշել է հանրային ծառայությունների սակագների շարունակվող աճն ու աշխատավարձերի ու կենսաթոշակների ցածր մակարդակը։ Ուշագրավ է, որ իշխանության կենտրոնական մարմիններում կոռուպցիան որպես երկրի առջև ծառացած լրջագույն խնդիր մատնանշում է հարցվածների ընդամենը 22%-ը։ Դատարաններում, դատախազությունում և ոստիկանության մարմիններում կոռուպցիան որպես երկրի զարգացման հիմնական խոչընդոտներից մեկը մատնանշում է հարցվածների 10%-ը, նշում են ուկրաինացի սոցիոլոգները։